Երկրորդ գործընկերներ, Հայաստանում տեղի ունեցի աննախադեպ մի բան։ Երրորդ հանրապետության ամբողջ պատմության ընթացքում հնդիմությունը երբեք այսպես հետապնդված չի եղել։ Ձեզ ներկայացնեմ փաստով, 3 պատգամավոր հնդիմադիր խմբակցությունից կանանավորված են, առնվազն 13-14 նկատմամբ իրականացվում է այս պահին քրեական հետապնդում, կիրառված է խափանման միջոցներ, ստորագրություն չէ հեռանալու, պատգամավորական գործունեությունը էապես սահմանափակված է, միջնորդություններին, որ թույլ տալ հանրապետությունից բացակայել, պատասխանում են հետևյալ ձևակերպումով, որ հատուկ քննչական ծառայությունը չի կարող վերահսկել կոնկրետ սուբյեկտի պատշաճ վարկագիծը։ Այսինքն, Հայաստանի քննչական մարմինը փաստորեն վերահսկում է ազգային ժողովի պատգամավորների պատշաճ վարկագծերը։ Սա իրականում, ժողովրդավարության, իրավունքի գերակայության, օրենքի առջև բոլորի հավասարության հետ որևէ աղերս չունի։ Կայացված ակտը հիմա կհասնենք ավարտի ու հարցերը։ Հա, տեսեք, ուրեմն կայացված դատական ակտը ապօրինի է, դատավոր Մխիթարյանի կայացած ակտում առկա են կարգապահական վարույթ հարուցելու հիմնավոր հիմքեր, ինչպես նաև առկա է իրականում քրեական հանցակազմի էլեմենտներ, քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, պաշտոնյական լիազորությունների չարաշահման։ Եվ պետք է հետևողականորեն հետամուտ լինել, որպեսզի նման մասշտաբի և ծավալի խախտում թույլ տրված դատավորները ենթարկվեն ինչպես կարգապահական, ապա նաև, եթե առկա են այդպիսի հիմնավոր ապացույցներ և հիմքեր, ապա նաև քրեական, ուրեմն, պատժի, պատասխանատվության։ Սա է երկը, հետևաբար Հայաստան խմբակցությունը զորավիգ է, կանգնած է իր գործընկերների կողքին, դիկունքին և միասնական ջանքերով մենք հասնելու ենք Հայաստանում արդարության հաստատմանը։